Ռուսաստանի անվտանգային դաշնային ծառայության սահմանապահ-ծառայության ներկայացուցիչները հայկական կողմի պահպանությանը հանձնեցին Զվարթնոց-Օթային անցակետի պետական սահմանը։ Արձանագրությունը ստորագրել են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատար Էդգար Հունանյանը և Հայաստանում Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ վարչության պետ գեներալ լեյտենանտ Ռոման Գոլուբիցկին։ Երևանի Զվարթնոց-Օթային անցակետում հանձնման պաշտոնական արարողությանը մասնակցել են նաև Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ վարչության և Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ղեկավարությունն ու անձնակազմը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասից ներողություն է պահանջել Թուրքիայի խորհրդարանում ելույթ ունենալու հրավերին չպատասխանելու համար։ Ցավում եմ, որ պարոն Աբասը ելույթ չունեցավ խորհրդարանում, թեև մենք նրան հրավիրել էինք։ Նա պետք է ներողություն խնդրի, մենք սպասում ենք, որպեսզի տեսնենք, արդյոք նա կարող է գալ Թուրքիա, ասել է Էրդողանը։ Մահմուդ Աբասը Պաղեստինի նախագահն է և պետության ամենամեծ քաղաքական կուսակցության առաջնորդը։ Ռուսաստանը բարձր է գնահատում ուկրաինական ճգնաժամի խաղաղ կարգավորման ուղված Ինդոնեզիայի ջանքերը։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Ինդոնեզիայի նորընտիր նախագահ և երկրի պաշտպանության նախարար Պրաբովո Սուբիանտոն, որի հետ բանակցություններ է վարել Վլադիմիր Պուտինը, դեռևս մեկ տարի առաջ առաջարկել է Ուկրաինայում հակամարտության խաղաղ կարգավորման ծրագիր։ «Մենք բարձր ենք գնահատում մեր ինդոնեզացի գործընկերների այս ջանքերը», ասել է Պեսկովը։ «Ռուսաստանը բաց է բոլոր նախաձեռնությունների համար. Ռուսաստանը բաց է կարգավորման դիվանագիտական ճանապարհի համար, բայց մենք տեսնում ենք, որ ցավոք այս պահին ուկրաինական կողմից նման փոխադարձություն չկա», ասել է Պեսկովը։ Գերմանիայի կառավարությունը ևս մեկ անգամ կոչ է արել Լիբանանում գտնվող Գերմանիայի բոլոր քաղաքացիներին լքել երկիրը մերձավոր արևելքում էսկալացիայի սպառնալիքի պատճառով։ Գերմանիայի քաղաքացիություն ունեցող մոտ 1300 մարդ գտնվում է Լիբանանում, ասել է արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը։ Նա կոչ է արել բոլոր գերմանացիներին օգտագործել երկիրը լքելու դեռևս առկա հնարավորությունները և դա անել շտապ։ ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը ԱՄՆ փոխնախագահ Քամալի Հարիսի զիջում է այն 7 նահանգներից 4-ում, որոնք հավանաբար կորոշեն նոյեմբերին նախագահական մրցավազքը։ Հարիսը Թրամփի նկատմամբ առավելություն ունի Արիզոնայում, Վիսկոնսինում, Միչիգանում, Նևադայում։ Ընդհանուր առմամբ Հարիսը Թրամփին գերազանցել է 1%-ային կետով, հարցվածների 48%-ն ընդդեմ Թրամփի 47-ի։ Հարցմանը մասնակցել է գրեթե 5000 ամերիկացի ԱՄՆ 7 նահանգներից։ Ռուսաստանը և Բելարուսը կստեղծեն էլեկտրաէներգիայի միասնական շուկա, այս մասին հրաման է ստորագրել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Փաստաթուղթը հրապարակվել է Ռուսաստանի Դաշնության իրավական ակտերի կայքում։ Ընդունել Ռուսաստանի Դաշնության կառավարության առաջարկը ստորագրել համաձայնագիր Ռուսաստանի Դաշնության և Բելարուսի Հանրապետության միջև Միութենական պետության միասնական էլեկտրաէներգիայի շուկայի ձևավորման մասին։ Բելարուսի էներգետիկայի նախարարությունը հունիսի սկզբին հայտարարել էր, որ Մոսկվան և Մինսկը համաձայնագիր կստորագրեն 2024 թվականին էլեկտրաէներգիայի միասնական շուկայի ձևավորման մասին։ Կառավարությունը օգոստոսի 1-ից մինչև տարեվերջ 50%-ի չափով կերաշխավորի խաղող մթերողների վերցրած նոր վարկերը։ Էկոնոմիկայի նախարարը հայտնել է, որ գյուղացիներից, ֆերմերներից շատերը չեն կարողանում նոր վարկեր ներգրավել, քանի որ ունեն վարկային ծանրաբեռնվածություն։ Ենք պատկերացնենք, տնտեսվարողը ուզում է 2 միլիարդ դրամ վարկ ներգրավել, որը որպիսի ինքը իրականացնի պտուղ բանջարեղենի կամ խաղողի մթերում, բայց ինքը ունի 1 միլիարդ դրամի գրավ։ Մյուս 1 միլիարդ դրամի գրավը պետությունը տալիս է երաշխիք, որպիսի ինքը վերցնի։ Ընթացիկ տարվա խաղողի մթերումների գործընթացի ապահովման նպատակով կանխատեսվող բյուջետային երաշխիքի չափը գնահատվում է մինչև 6 միլիարդ դրամ։ Հիմք են ընդունվել խաղողի մթերումների համար կնքված պայմանագրերի արժեքները։ Այս սուբսիդավորումը մթերող կազմակերպություններին կատարվում է այն դեպքում եւ այն չափով, երբ նրանք գյուղացիական տնտեսությունից այս վարկային միջոցներով ձեռք են բերել տվյալ տարվա գյուղատնտեսական արտադրանքը առավելապես խաղողը։ Խոշոր և ջրավոր կենդանիների սպանդանոցային մորթ անող և ավելացված արժեքի հարկով վճարող տնտեսվարողները կօգտվեն պետության 75% աջակցությունից։ Էկոնոմիկայի նախարարի դիտարկմամբ այս բնագավառում շրջանառության հարկ և ԱԱՀ վճարողները գործում են անհավասար մրցակցային պայմաններում, իսկ ոչ պատշաճ վարչարարության հետևանքով շրջանառության հարկ վճարողները ԱԱՀ-ից խուսափելու համար չեն փաստաթղթավորում իրենց իրական շրջանառությունը։ Նախագծով առաջարկում ենք մինչև 2027 թվականի դեկտեմբերի 30-ը ԱՀ վճարվող համարող
խոշոր երջրավոր կենդանիների սպանդանոցային մորդ իրականացնող տնտեսվարողներին նախագծով սահմանված ընթացակարգի համաձայն տրամադրել հաշվետու ժամանակաշրջանում սպանդանոցային գործունեության արդյունքում խոշոր երջրավոր կենդանիների սպանդից ստացված մսակեքի իրացման ԱՀՀ-ով հարկման օբյեկտ համարվող գործակների համար հարկման բազայի նկատմամբ հաշվարկված ԱՀՀ-ի գումարների և խոշոր երջրավոր կենդանիների ձեռքբերման ԱՀՀ-ի հաշվանցվող պակասեցվող գումարների դրական տարբերության 75%-ի չափով պայմանական ենթադրենք, որ 1 կիլոգրամ մսի արժեքը եղել է 2000 դրամ, նրա նկատմամբ հաշվարկվել է 400 դրամ ավելացված արժեքի հարկ, եւ այս որոշմամբ կառավարությունն ասում է, որ այդ սպանդանոցային տնտեսությունների վճարած յուրաքանչյուր 400 դրամ ավելացված արժեքի հարկից 300 դրամը պետական բյուջեից կվերադարձվի այդ սպանդանոցային տնտեսությունին։ Այս կերպ ըստ փոխվարչապետի կհավասարեցվի շրջանառության հարկ եւ ավելացված արժեքի հարկ վճարողների միջև հարկման բերի տարբերությունը։ 2024 թվականի երկրորդ եռամսյակում Հայաստանում տնտեսական ակտիվության աճը պահպանվել է երկարաժամկետ կայուն աճի գնահատականից բարձր մակարդակում՝ հունվար-հունիսին կազմելով 10.4%, իսկ միայն հունիսին 7.1%։ Կենտրոնական բանկի հաղորդագրության մեջ նաև ասված է. աճին շարունակել են մեծ նպաստում ունենալ առևտրի և շինարարության ճյուղերը։ Միաժամանակ տնտեսական աճը տարվա սկզբի համեմատությամբ որոշակիորեն ավելի հավասարաչափ է բաշխվել տնտեսության ճյուղերի մեջ։ Կառավարությունը օգոստոսի 1-ին նիստում հավանություն է տվել Հայաստանի վերակառուցման և զարգացման միջազգային բանկի միջև Հայաստանի էներգետիկ անցումն ապահովող ծրագիր վարկային համաձայնագրին $40 միլիոն չափով։ Ենթակայաններում սարքավորումների զգալի մասը շահագործում է ավելի քան 40 տարի։ Շահագործման մեջ գտնվող ռելեական պաշտպանության և ավտոմատիկայի սարքվածքները բացի հին և մաշված լինելուց չունեն ժամանակակից անհրաժեշտ միկրոպրոցեսային սարքվածքներին բնորոշ ֆունկցիաներ։ Ենթակայանների երկաթբետոնյա կոնստրուկցիաները 40-ից ավելի տարիներ շահագործման մեջ գտնվելով քայքայվել են, իսկ մալուխային խրամուղիները ծայրահեղ անմխիթար վիճակում գտնվելով չեն ապահովում մալուխների ջրամեկուսացումը, ինչն էլ իր հերթին հանգեցնում է մալուխների վթարների առաջացմանը։ Երևանում այս տարի կփոխարինվի 500 վերելակ, գործընթացն իրականացվում է երկու փուլով։ Հասցեներն ընտրվել են հաշվի առնելով վերելակների մաշվածությունը։ Քաղաքի բազմաբնակարան շենքերի վերելակների մեծ մասն ավելի քան 4 տասնամյակ սպասարկում է բնակիչներին։ Այս պահին միանգամից 97 հասցեներում սկսվել է փոխարինումը։ Տեղադրվում է 400 բելառուսական և 100 ռուսաստանյան արտադրության սարքավորումներ։ Շահագործման ժամկետը մոտ 25 տարի է, ասել է Երևանի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետ Կամո Բադանյանը։ Երևանի 50 նախակրթարանում տեսախցիկներ կտեղադրվեն, այս մասին հայտնել են Երևանի քաղաքապետարանից։ Տեսահսկման համակարգ Երևանի մանկապարտեզներում առաջին փուլով տեսախցիկներ կտեղադրվեն 50 նախակրթարաններում։ Երևանի քաղաքապետարանը նախագիծն իրականացնում է մանկապարտեզների գործունեությունն առավել վերահսկելի դարձնելու համար, հայտնել են քաղաքապետարանից։ 5-րդ դասարանում սովորող աշակերտի դասագիրք չէ, այսպես է պատմաբան դասավանդող ուսուցիչ Սուսան Ամելիքյանը բնորոշել 2024-2025 ուսումնական տարիների համար երաշխավորված համապատասխան առցանց հարթակում տեղադրված Իմ հայրենիքը առարկայի դասագիրքը։ Ըստ մասնագետի, այն տարական առավելագույնը 4-րդ դասարանի մակարդակի դասագիրք է։ 5-րդ դասարանի աշակերտը շատ ավելի բարձր մակարդակ ունի, գիտելիք ունի եւ կարող է ավելի լուրջ դասագիրք ունենալ, քան թե այս։ Հատկապես որ 5 դասագրքերը շատ ավելի լուրջ են, տեքստերն են ցավալում, թեմաներն են նորմալ մատուցված են, քարտեզներն են կան նորմալ, ի՞նչ են դարձնում, միջացնում են 3-րդի մակարդակ։ Բացի իր իսկ բնորոշման պարզունակությունից Սուսան Ամելիքյանը դասագրքի հետ կապված մի շարք այլ դիտարկումներ էլ ունի, մասնավորապես, որ դասագրքում կա պատմական հայքի քարտեզ, բայց հայկ անվան և նախահայրենիքի մասին խոսք իսկ չկա։ Կան նաև մի շարք գիտական հակասություններ, հայոց հայրենիքի թեմատիկայում տեղ է գտել եվրոպական քաղաքական քարտեզը, ինչը ուսուցչի համար միանգամայն անհասկանալի է, ազգային ավանդական տոները միայն կրոնական մեկնաբանություն ունեն։ Ինչ-որ խուճուճ բաներ է արված, որ երեխան հաստատ չի տարբերելու, իրենք փաստորեն ինչ-որ խաղ են խաղում, և դա շատ տգեղ է, որ այդ տարիքի երեխաներին փորձում են ինչ-որ ձևով մանիպուլացնել։ Դասագիրքը լույս ընծայող հրատարակչատան տնօրենը հակադարձում է Մելիքյանի այն պնդմանը, թե դասագիրքը 5-րդ դասարանի աշակերտի համար պարզունակ է, միանշանակ շնորհակալություն հայտնում, քանի որ արժեքավոր դիտարկումներ է տեսել։ Սա մի քիչ վիճելի է արդեն, սա խիստ մասնագիտական խնդիր չէ։ Հիմա նայած
երրորդ, չորրորդ դասարանից աշակերտը ինչ գիտելիք հողա գալիս, կամ հինգերորդ դասարան նպատակը որնա, վերջին նպատակը որնա, մենք բոլոր դեպքերում նպատակից են բխեցնում գրքի բովանդակությունը։ Հիշեցնենք, որ այս տարի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը դասակրքերի փորձակնության գործառույթը որոշել էր վերապահել մասնագիտական բարձրագույն կրթություն իրականացնող կամ գիտական գործունեություն ծավալող կառույցներին։ Կյանքի որակի տվյալների աշխարհի ամենամեծ բազայի փորձագետները հաշվարկել են, որ Երևանում կենտրոնում բնակարանի 1 քառակուսի մետրը վաճառվում է միջինը $3,400, կենտրոնից դուրս $1,600. Հայաստանի մայրաքաղաքի կենտրոնում 1 սենյականոց բնակարանի վարձակալությունն արժե ամսական $955, կենտրոնից դուրս $640. Երևանի կենտրոնում 3 սենյականոց բնակարան կարելի է վարձակալել ամսական միջինը $1,600, կենտրոնից դուրս $975. Իսկ տվյալների համաձայն Թբիլիսիի կենտրոնում բնակարանի 1 քառակուսի մետրը վաճառվում է միջինը $2,030, կենտրոնից դուրս $1,060. Վրաստանի մայրաքաղաքի կենտրոնում 1 սենյականոց բնակարանի վարձակալությունն արժե ամսական միջինը $725, կենտրոնից դուրս $470. Թբիլիսիի կենտրոնում 3 սենյականոց բնակարան կարելի է վարձակալել ամսական միջինը $1,355, կենտրոնից դուրս $800. Մարդկանց երազանքն է Արարատի տեսարանով, հա, ասենք ինչ-որ մի X գումար Ամերիկայում կարող է վաստակեն եւ այստեղ բնակարան։ Այդ ամենակարևոր երևի թե ֆակտորն է, որ անշարժ գույքի գները նաեւ մեծ պահանջարկ կա հենց Սփյուռքից։ Մեր շատ հայրենակիցներ սովորաբար ամռանը գալիս են Երևան արձակուրդների կամ մի ամսով կամ 1.5 ամսով եւ վարձում են բնակարաններ։ Շատերը բնակարան են գնում որպեսզի չվարձեն գալուց։ Իսկ վարձակալության շուկան էլ հիմնականում սեզոնային այդ ժամանակազարգանում։ Ոլորտի մասնագետներ, անշարժ գույքի գործակալությունների ներկայացուցիչներ նախ դա պայմանավորում են փոխարժեքի արժե զարգմամբ, եւ հետո այստեղ կա նաեւ Սփյուռքի մեր հայրենակիցների մայրաքաղաքում բնակարան գնելու մեծ ցանկության գործոնը։ Առաջնային շուկայում գները շատ մրցունակ են։ Մենակ առաջնային շուկայում հիմնականում բիզնեսմենների նախագծեր են։ Եվ այդ բիզնեսմենները իրար հետ մրցակցության մեջ են։ Եվ առաջնային շուկայում ունենք եկամտահարկի վերադարձի մասին օրենք, որը Երևանում գործել է մինչև այս տարվա վեր։ Գործարքների քանակը բավականին նվազել են երկրորդային շուկայում։ Եվ վերջին նաև այս վերջին 3 ամիսը, 4 ամիսը քաղաքական պատճառներով նաև բավականին երևի մի 7-10-15-20% արդեն այդ գնային վերևի այդ հատվածից մի փոքր ինչել է, կոպիտ ասած պահանջարկ առաջարկը սկսում են հավասարվել։ Հաջորդը 2025 թվականից Երևանի վարչական շրջաններից դուրս է գալու եկամտային հարկի գումարի վերադարձով հիպոտեկային բնակարան գնելու օրենքից օգտվելու հնարավորությունը։ Սա էլ իր հերթին բերում է բնակարանների գնի ավելացման։ Շինթույլտվությունների գործընթացն է բարդացել, բարձրացել են նաև տուրքերի դրույքաչափերը։ Փաստացի կադաստրի վիճակագրությունը չի արտացոլում շուկայի իրավիճակը եւ ոչ մեկ չի հասկանում ինչա կատարվում։ Նաեւ տեղեկատվությունը դանդաղ է հասնում մարդկանց, այսինքն եթե տեղեկատվությունը ճիշտ տեղեկատվությունը մարդկանց հասնի, որ ընկերներ ջան, գործակների քանակը մի քիչ իջել է, այն ռուսներ երբորան էլ չկա վարձի գները մի քիչ իջել է, իջելի նկատում ենք էլի համեմատության մեջ, այսինքն եթե նայում ենք 2 տարի առաջվա վարձի գները եւ հիմա բնականաբար իջած է, բայց դրանք էլի ավելի բարձր են, քան ասենք Ադրբեջանում կամ Վրաստանում, հա։ Այնուամենայնիվ ոլորտի մասնագետները համարում են, որ անշարժ գույքի շուկան գնում է դանդաղ կարգավորման։ Բնակարանների վարձակալության գների կտրուկ աճը ըստ անշարժ գույքի ոլորտի մասնագետների կամաց-կամաց նվազում է, եւ սա կարևոր ցուցիչ է բնակարանների գների վաճառքի համատեքստում։ Երևանում մոթի յախտոտվածության վրա ազդում են մի քանի գործոններ՝ հանքարդյունաբերություն, տրանսպորտ, շինարարություն։ Երևանում բացի բուրըն շինարարությունից այս պահին շահագործվում է 15 հանք, բոլորը բաց եղանակով։ Դա բերում է օդի ախտոտվածության ավելացման, բայց ամենամեծ գործոնը ախտոտվածության իհարկե դա շինարարություններն են վերջին տարիներին, քանի որ մեծ թափով իրականացվում են շինարարություններ եւ ամենամեծ աղբյուրը մեր գնահատմամբ հենց կարգուցապատումն է։
Մասնագետները փաստում են, որ Երևանում օդի աղտոտվածության մակարդակը շատ բարձր է։ Քաղաքապետարանի սահմանած նոր կարգով կառուցապատողները պարտավորվեցին 4-ից 5-րդ կարգի ռիսկայնության գոտիներում տեղադրել օդի որակի մոնիտորինգային սարքեր։ 2022-ին Երևանում տեղադրվել է 5 ավտոմատ չափիչ սարք։ Սա բացի փոշուց չափում է նաև տրանսպորտային աղտոտիչները։ Քիչ տեղումների դեպքում օդի աղտոտվածության ցուցանիշներն ավելի բարձր են եւ գերազանցում են սահմանային թույլատրելի նորմերը։ Օրինակ Սուրմալիի պայթյունը, որ եղավ, այդ մոտակա տարածքում մենք ունենք տեղադրված օդի սարքեր, մի քանի օր այդ սարքերը բարձր աղտոտվածություն են ցույց տալիս, ինչպես նաև Նուբարաշենում աղբավայրի հերթի ժամանակ մի քանի օր բարձր ցուցանիշներ են ցույց տալիս։ Քաղաքապետարանի Կայքեջում օդի աղտոտվածության բաժնում տեղադրված են չափիչ սարքերի արձանագրած ցուցանիշները, դեղին գույնի դեպքում վարչարարություն է կիրառվում։ Տուգանքի չափը կազմում է 70-ից 100 հազար դրամ, խախտումների առումով 534 արձանագրություն է կազմվել։ Հանրապետության տարածքում խոշոր եղջերավոր կենդանիների շրջանում բրուցելոս հիվանդության դեպքեր են գրանցվել։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինն իր պաշտոնական կայքում հրապարակել է լաբորատոր փորձաքննությամբ հաստատված 24 բնակավայրերի անունները։ Մասնավորապես բրուցելոզի դեպքեր են հայտնաբերվել Մաստարա, Գառնի, Պրոշյան գյուղերում։ Մանր եղջերավոր կենդանիների շրջանում պատկերն ավելի վատ է։ Միայն Երևանի Սիլիկյան թաղամասում վարակված 44 կենդանի է հայտնաբերվել, Զորականում 38, Հանքավանում 30։ Բրուցելոզով վարակի պատճառ են դառնում ընտանի կենդանիները, հիմնականում խոզը, այծը, ոչխարը։ Վարակը մարդուց չի փոխանցվում։ Մարդը հիվանդությամբ կարող է վարակվել հում, կաթ, պանիր, մածուն, թթվասեր և ցածր ջերմաստիճանում վերամշակված այլ կաթնամթերք գործածելու դեպքում։ Առաջարկում ենք մինչև որևէ բնակավայրերից գնում կատարելը հավաստիանալ, որ ձեզ չեն վաճառում հիվանդ կենդանի կամ կենդանուց ստացված միս մսամթերք, կաթ կամ կաթնամթերք։ Բրուցելոզը զոոնոզ մարդու և կենդանիների համար ընդհանուր հիվանդություն է և ընդգրկված է կենդանիների հատուկ վտանգավոր և պարտադիր ծանուցման ենթակա հիվանդությունների ցանկում։ Հիվանդության հարուցիչը պահպանվում է հողի, ջրի, բարձր ջերմային մշակում չանցած կաթնամթերքի մեջ, դառնալով վարակի աղբյուր։ Համաճարակաբանն ասում է, մարդիկ բրուցելոզով կարող են վարակվել նաև հիվանդ կենդանու խնամքի կամ միսը մշակելու ժամանակ։ Հետևաբար ռիսկի խմբերում ֆերմերներն են անասնաբույժերը։ Մասնագետի խոսքով վտանգավոր է նաև կենդանու ծնունդ ընդունել, քանի որ պտղաջրերում հարուցիչի քանակը շատ է լինում։ Մահվաց ու ելքը բրուցելոզի դեպքում այդքան շատ հաճախ չի լինում, մահաբերությունը բավականին ցածր է, բայց հաշմանդամության տոկոսը ավելի բարձր է, ինչպես է արտահայտվում բարձր ջերմությունը, օդացավեր, մկանացավեր, որպես բարդություններ ներքին օրգանների կողմից կարող է տալ բարդություններ, ընդհանուր միջև անպտղություն կարող է բերել, որովհետև արգանդափողերի շրջանում կպումներ կարող են առաջանալ։ ՍՏՄ-ից թեև վստահեցնում են, որ հիվանդ կենդանիներն անհապաղ մեկուսացվում են ընդհանուր գլխաքանակից և 15 օրվա ընթացքում ենթարկվում սանիտարական սպանդի, այնուամենայնիվ առաջնային համարելով քաղաքացու անվտանգությունը, առողջության պահպանման կարևորությունն ու տեղեկացված լինելու անհրաժեշտությունը հորդորում են զգուշանալ ու զերծ մնալ ջերմամշակում չանցած սննդամթերքից։ Քնչական կոմիտեի հատուկ հանձնարարություններով գլխավոր վարչությունում շարունակվում է ինտենսիվ պտղատու այգիների և հատապտուղների հիմնման համար պետական աջակցության և ինտենսիվ այգեգործության զարգացման արդիական տեխնոլոգիաների ներդերման և ոչ ավանդական բարձրաժեք մշակաբույսերի արտադրության խթանման պետական աջակցության ծրագրերի շրջանակներում հատկացվող փոխհատուցման միջոցների խարդախության փապշտակությանը և այդ նպատակով փասաթղթերի կեղծմանը վերաբերող ևս մեկ քրեական վարույթի նախաքննությունը նկարագրված առարկների համար ՎԴ-ին և ևս 11 անձանց նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով և 457-րդ հոդվածի առաջին մասով հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Օգոստոսի 1-ին պայթյուն, հետո փլուզում է տեղի ունեցել Շիրակի մարզի Ոսկեհաստ գյուղի առաջին փողոցի տներից մեկում։ Դեպքի վայրժամնաց Շիրակի մարզային փրկարարական վարչության Գյումրու թիվ 48-48-ի 1 հրշեջ փրկարարական ջոկատների փրկարարները, ինչպես նաև մարզային փրկարարական վարչության օպերատիվ խումբը փլատակների տակից դուրս են բերել երեխայի մարմին։ Գյումրի բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահում արձանագրել են նրա մահը։ Երկու հոգի էլ տեղափոխվել են բժշկական կենտրոն, նրանց առողջական վիճակը միջին ծանրության է։ Ժամանել են նաև ոստիկանության պարեկային ծրագրերը Շիրակի մարզի գումարտակի առաջին վաշտի 3-րդ դասակի պարեկները։ Տունն ամբողջությամբ վերածվել է փլատակի, վնասվել է նաև տամբակում կայանված Volkswagen-ը։ Նախնական տվյալներով պայթյունը տեղի ունեցել հեղուկ գազի բալոնից արտահոսքի պատճառով, երբ տան բնակիչը փորձել է գազ օջախը միացնել։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։
Հուլիսի 31-ին Chevrolet-ն Երևան-Սևան ճանապարհին դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել երկաթե արգելապատնեշներին, կոտրել դրանք ու շրջվելով հայտնվել երթևեկելի գոտում։ 5 հոգի տեղափոխվել են մի մասը Աբովյանի, մի մասն էլ Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները օպերատիվորեն ժամանած Աբովյան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը։ Ժամանել են նաև ոստիկանության Պարեկային ծառայության կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Վիրավորների ընկերները, ովքեր դեպքի վայրում էին, հայտնել են, որ վարորդն ու ուղևորները Ռուսաստանից էին ժամանել Հայաստան։ Շտաբոգության բժիշկերը վիրավորներին մինչև հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժողությունն են ցուցաբերել։ Հուլիսի 29-ին Վանաձոր Ալավերդի ճանապարհին բախվել են 87-ամյա Արտուշի ՎԱԶ 2106-ը եւ 60-ամյա Կորյունի Մերսեդես ML-ը։ 06-ի վարորդն ու նրա 63-ամյա ուղևորը մարմնական վնասվածներով տեղափոխվել են Վանաձոր բժշկական կենտրոն։ Ժամանել են Փրկարարության Լոռու մարզային Փրկարարական վարչության Հրշեջ Փրկարարական ջոկատի փրկարարները, ոստիկանության Պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի առաջին վաշտի 5-րդ դասակի պարեկները։ Եվ Մայրաքաղաքում Դավիթ Բեկի պողոտայում 8 մեքենաների մասնակցությամբ հուլիսի 22-ին տեղի ունեցած ողբերգական վթարից ողջ մնացած երկու վիրավորներից մեկը գիտակցության չգալով մահացել է։ Նա Արմավիրի մարզի 48-ամյա բնակիչ Կարեն Բաղդասարյանն էր։ Հիշեցնենք, որ այդ օրը Դավիթ Բեկի պողոտայում բախվել էին Արտաշես Չագլասյանի Զիլը, Տիգրան Ասլանյանի Զիլը, Գագիկ Խաչատրյանի Նիսանը, Արարատ Պետրոսյանի BMW-ն, Ժիրայր Ազիզյանի Մերսեդեսը, Ղազար Գրիգորյանի Օփելը, Կարիկ Սարգսյանի Toyota-ն ու անհայտ անձի կողմից վարած Volkswagen-ը։ Ընդհանուր արմամբ այդ վթարից զոհերի թիվը դարձավ 3.